Մենք հասկանում ենք ես ինչ ա նշանակում։ Այդ նշանակում է այդ 1.5 միլիարդ դոլարը մտել է Հայաստան, հայտնվել է շուկայում, եւ կենտրոնական բանկը տեսել է ավելցուկ եւ այդ 1.5 միլիարդը գնել է, այսինքն այս 1.5 միլիարդը դառել է դրամ եւ վերադարձել է շուկա։ Հիմա բացի այն սովորական, որ գիտենք, Հայաստանում պլյուս 1.5 միլիարդ դոլար է պտտվում։ Պետք է մարդկանց մեջ զարգացնել կարողությունը այս 1.5 միլիարդ դոլարից իրենց բաժինը վերցնել։ Բազմաթիվ տնտեսվարողներ իրենց բաժինը վերցնում են իրենց կրթության շնորհիվ։ Այսօր Հայաստանում ինչքան էլ փորձեն տպավորություն ստեղծել տենց, այդպիսի բան չկա, որ մտնեն միտեղ, ասեն հավաքեք, էս մերն է եւ այլն եւ այլն։ Չնայած եթե տենց դեպքեր լինում են, դրա համար իրավապահ մարմիններ կան, պետքա քննեն, հետաքննեն, զբաղվեն։ Բա ո՞վ է, բա մարդ կա այս 1.5 միլիարդ դոլարը այս սենց դեմով անցնում է, իր կյանքում ոչ մի բան չի փոխվում։ Ինչի ոչ մի բան չի փոխվում իր կյանքում։ Որովհետև մարդը չունի անհրաժեշտ հմտություն։ Այդ 1.5 միլիարդը հավելյալ հատվածն է, այս 1.5 միլիարդը չէ։ Այդ շատ ավելի մեծ, մի քանի 1.5 միլիարդ դոլարների մասին է։ Պատկերացրեք, մարդը նստած է իրանց, չգիտեմ, որևէ զբոսայգում, որևէ տեղ, որևէ տեղ։